Դու բալաջան, վտանգը արդեն վզներից փաթաթված է, ինչ պիտի մտածենք, ես ինչ գիտեմ։ Վտանգը միշտ էլ եղել է։ Ամենավատն է, որ վտանգի մենք անտարբեր ենք։ Ես իմ արել է իրար հարցնենք, ինչի ենք անտարբեր։ Չգիտեմ։ Մենակ Սյունիքը չէ։ Ամբողջ հայության գլխին է կախված, մենք ուշքի չենք գալիս։ Դրանք պատառ-պատառ մեզնից պոկվող կտորներ են։ Դա չի։ Այդ անում են աստիճանաբար, հասկանում եք։ Աստիճանաբար։ Դե ամբողջ Արցախը, որ շպրտվեց, շան բերան։ Հիմա արդեն Սյունիքի վրա են, Սյունիքից առաջ արդեն Ջերմուկը բան չարվեց։ Այդ ամբողջը արդեն արվել է, չէ՞։ Մենք տեսնում ենք, դա ոչ թե ես մտածում եմ, դա արդեն տիեզերքում գրված, դրված է։ Դա հիմնադրվել է Լևոն Քոր Պետրոսյանից սկսած մինչև հիմա, սրանից հետո ինչ կլինի, ես չգիտեմ։